Ալևի հրամանագրով սեփական աշնորվել են 7 տարբեր արդյունաբերական ձեռնարկություններ, որոնք պատկանում են պետությանը։ Ինչքան գիտենք, Ադրբեջանի բոլոր էներգետիկ ծառայությունները, գլխավոր ավիաընկերությունները եւ այլ խոշոր ձեռնարկությունները պատկանում են պետությանը։ Պատկերացնում եք, 2021 թվականին Ադրբեջանը դեռ մանր մուներ ձեռնարկությունները սեփական աշնորում։ Հիմա հարց տանք մեզ, Հայաստանի Հանրապետությանը, քանի ձեռնարկություն է պատկանում։ Ձեռնարկություն չէ, պետությունը նույնիսկ սեփական շենք շինություններ, հողատարածքներ չունի, վաղուց ծախել են, նույնիսկ հրապարակի կառավարության շենքն էին ուզում ծախել։ Իսկ մենք փորձում ենք հասկանալ պարտության պատճառները։ Մեր 30-ամյա քաղաքական խեժը մանկապարտեզային գզվածոցի մեջ է խրել երկիրը, մեղավորներ են փնտրում, հերոս ու հողատու են խաղում, եւ ոչ ոք չի հարցնում. Այ բոզի տղեկ, ես չլուտ պետությունը, ինչպես պիտի հաղթեր, ինչպես պիտի ապրի սրանից հետո։ Ջաբրայելի Ֆյուզուլի հողերում սատկեք դուք, այդ հողերի համար որ եք ճողում։ Դուք չգիտեք ով է ծախել Հայաստանի հողերը, Հայաստանի ողջ արդյունաբերությունը։ Բացեք լիստեմ կայքը ու ցանկացած մարզում, գյուղում ու քաղաքում հողեր փնտրեք։ 1 մետր հող չեք թողել, կտոր-կտոր, Մայթեզրից միջև Վարոտավայր ու Վարելահող, անտառներ ու գետեր ծախված է։ Եվ ծախել եք այնպես, որ այդ հողի վրա ոչինչ հնարավոր չլինի կառուցել։ Մեկին 100 մետր եք տվել, հարևանին 1000, դրանց կողքին ուրիշ չափաբաժիններով։ Մեկին փողի դիմաց եք վաճառել, մեկը ձայն է բերել, բարտերով, որով, ինչ ձևով ասես ծվեն-ծվենը կարել ողջ հողային ֆոնդը։ Արդյունաբերությունից թողել եք փլատակ շենքեր, ձեզանից վարակված գնորդներն էլ հորգները դրել են այդ հողերի ու փլատակների վրա, սպասում են բախտին։ Քառակուսի մետր $20, $50, $200, ոնց կպնի։ Սահմանամերձ տարածքներում թուրքը սարի հետևն է, սարից այս կողմ ամեն ինչ ծախված է, լինի գեղարքունիկ թե սյունիկ, թե ով ծախեց հողերը, ոնց հաղթեցին հերու տղա ալևները։ Այ հենց այսպես, ալևները մեզ հասած պատմական նվեր էին, նրանց հետ 1000 անգամ կարելի է հարցեր լուծել, նրանց կարելի է 30 տարի անընդմեջ հաղթել, բայց մեզ պատմությունը այլ նվեր է արել։ Ճեղք, քաքլան, մեծամիտ ու գաճաճ գեղցիների մի մեծ փունջ, մեկը մյուսից զզվելի, մեկը մյուսից անշնոր կան հայրենիք։ Սիսիանում ծնված քուրդը Ադրբեջանն ավելի սիրեց, քան մեր գարշելիների փունջը Հայաստանը։ ԼՏՊ-ից սկսած հենց նստեցին պետության ղեկին, չտեսի պես սկսեցին ծախել պետական ունեցվածքը, պետությունը, պետությունը մնաց տկլոր, ժողովրդին սկսեցին ներարկել, որ այդպես էլ պիտի լինի։ Մենք պիտի միշտ աղքատ լինենք, քանի որ Ղարաբաղ ունենք։ Ով է ծախել երկիրը։ Գրառումը կատարել էր Արա Արայանը Facebook-յան իր էջում։ Հոկտեմբերի 27-ի գլխավոր դասը։ Պետություն Հայաստանը չունի այլ տարբերակ։ 22 տարի հայ ժողովուրդը խոսում է հոկտեմբերի 27-ից դաս քաղելու մասին, բայց 22 տարի անցել քաղված չէ գլխավոր դասը։ Իսկ ո՞րն է այն։ Հոկտեմբերի 27-ի ոչրագործության ահաբեկության գլխավոր դասը երկրում հակակշիռների կայուն համակարգի ձևավորումն է, ընդ որում ոչ միայն քաղաքական, այլ ընդհանրապես հասարակական, քաղաքական և տնտեսական լայն մակարդակում։ Իհարկե սրանով չի ասվում հոկտեմբերի 27-ի մասին ամեն ինչ, որովհետև 22 տարի առաջ Հայաստանը տեղի ունեցածը հետևանքեր Հայաստանի և ընդհանրապես ռեգիոնալ լայն, ընդհուպ թերևս մերձավոր արևելյան մասշտաբով վերափոխումների շուրջ ռազմավարական դիմակայության մեկնարկի հետ, որ հասունանում էր խոշոր խաղացողների միջև, այդ թվում ԽՍՀՄ փլուզումից հետո իր հավակնությունները հավաքող Ռուսաստանի։ Հետևաբար քննարկելով 27-ը, կարող ենք հանգել եզրակացությունների ամենատարբեր հիմքերի, դիտարկել պատճառահետևանքային ամենատարբեր կապեր, որոնցից էլ իհարկե պետք է բխեն կամ քաղվեն դասեր։ Սակայն միևնույն ժամանակ պետք է ռացիոնալ գնահատել խնդիրներն ու հասկանալ, որ անհնար է ամբողջապես և հանգամանալից մանրակրկիտ բացել հոկտեմբերի 28-ի արկղը ու հաջորդիվ գալ արդեն մաթեմատիկական ճշգրտության եզրահանգումների։ Գլխավոր դասն այն է, որ պետությունները այդ օրինակ գլոբալ ոտնձգություններից ապահովելու համար հույժ կարևոր է այդ պետություններում ապահովել հակակշիռների վրա կառուցված հասարակական, քաղաքական և տնտեսական միջավայր, որտեղ անձիկ անշուշտ կարևոր են, չեն կարող կարևոր չլինել որևէ պարագայում, բայց միևնույն ժամանակ նրանց դերը ճակատագրական չէ, որովհետև հասարակական օրգանիզմը գործում է ֆունկցիոնալ տարբեր հենակետերի վրա, և մեկում առաջացած խնդիրը կարող է բերել որոշակի անսարքության, կենսունակության կամ մրցունակության, դիմադրունականության որոշակի հարցերի, սակայն չի կարող առաջացնել ողնաշարի ճոխվածք կամ կոտրվածք, որովհետև պետությունն այդուհանդերձ ինստիտուցիոնալ ոչ թե անձնավորված կառույց է, և ինստիտուցիոնալացված է նաև հանրային մտածողություն է։ Ի վերջո, տարիներ շարունակ մտածեցին, որ բավական է Լևոն Տեր-Պետրոսյանի հեռացումը, և կլուծվեն բոլոր հարցերը, ու կյանքը կդառնա երջանիկ։ Հետո եղան մարդիկ, որ մտածեցին, թե բավական է հանել շարքից Վազգեն Սարգսյանին ու ամեն ինչ կընկնի տեղը։ Հետո բավական է լուծել Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի հարցը, և վերջ։ Հիմա գեներացվում է միտք, որ բավական է հեռացնել Նիկոլ Փաշինյանին, և Հայաստանը կաղթարի այն խնդիրները, որոնք կանգնած են պատերազմից հետո։ Ընդ որում բոլոր այդ դիտարկումներում գուցեկան ճշմարտության զգալի հատիկներ, մի դեպքում շատ, մի դեպքում քիչ, սակայն լայն իմաստով այդ դիտարկումները որևէ աղերս չունեն ճշմարտության, առավելևս պետական կյանքի ճշմարտության հետ։ Սա իհարկե օրինաչափություն է, համաշխարհային
աշխարհային միջազգային կյանքում, որի դեմիր քաղաքականությունը պետք է կառուցի 30-ամյա, բայց ժամանակի եւ պատմական տարածության մեջ չափազանց երիտասարդ մի երկիր, բայց երկիր, որը պետություն լինելու համար չունի այլ երկ, քան կարողանալ գտնել այդ խնդիրները լուծելու ճանապարհները, որ հաճախ պահանջում է լրություն, պաթետիկ աղմուկի եւ պրիմիտիվ մեծախոսության փոխարեն։ Այս մասին գրում էր առաջին ԵՄ-ը։ Ուկրաինացի զինված ուժերը հայտարարում են, որ Դոնբասում լայնածավալ կսկսեն օգտագործել բայրակթարներ։ Ուկրաինայի զինված ուժերի հրամանատար գեներալ լեյտենանտ Սերգեյ Նաևը հայտարարում է Դոնբասում բայրակթար հարվածային անօթաչու թռչող սարքերի լայնածավալ օգտագործման մեկնարկի մասին։ Այս մասին հաղորդում է Ավիապրոն։ Նաևի խոսքով ուսումնական և հետախուզական թռիչքների շրջանակներում հնարավոր է եղել պարզել, որ անօթաչու թռչող սարքերը կարող են շատ արդյունավետ լինել, ուստի այժմ սկսվում է դրանց ակտիվ օգտագործման շրջանը։ Բայրակթարներն այս տարվա գարնանից զգոնության մեջ են իրականացրել ենք հետախուզության և վարժանքները։ Երբ Ուկրաինան գնեց այդ համալիրները, տեղի ունեցավ համապատասխան անձնակազմի վերապատրաստում։ Այժմ բայրակթարների բոլոր անձնակազմերը պատրաստ են գիշեր-ցերեկ հետախուզության, ինչպես նաև մարտական գործողությունների համար, ասել է Ուկրաինայի զինված ուժերի հրամանատար գեներալ լեյտենանտ Սերգեյ Նաևը։ Նյութի աղբյուրը yerevantimes.com Էրդողանը հատել է բոլոր սահմանները Իրանը կպայքարի Սյունիքի համար։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանն անում է այն, ինչ ուզում է, որտեղ ուզում է եւ երբեք չի պատժվում դրա համար։ Այսօր հոկտեմբերի 29-ին նման կարծիք է հայտնել ամերիկյան հետազոտությունների հայկական կենտրոնի տնօրեն Սուրեն Սարգսյանը, գրում է EA Daily-ին։ Նա ներխուժում է Սիրիա եւ այնտեղ ցեղասպանություն կազմակերպում, ներխուժում է Իրաքի ինքնիշխան տարածք եւ գիտեք թե ինչ է անում քրդերի հետ։ Վաշինգտոնի կենտրոնում նա ծեծում է ԱՄՆ-ի քաղաքացիներին, նկատի ունի Էրդողանի անձնական պահակախմբի գործողությունները ԱՄՆ կատարած այցի ժամանակ 2017 թվականի մայիսին։ Եվ այս ամենի համար ոչ մի պատժի չի ենթարկվում, խոցում է ռուսական ինքնաթիռը եւ կրկին նրան ոչ ոք չի պատժում։ Քանի որ այսօր Թուրքիան ունի շատ հզոր բանակ դարձել է տարածաշրջանային լուրջ խաղացող եւ փաստորեն գրում է Մեծ Թուրանի իրագործման ճանապարհով։ Նրա խոսքով տարածաշրջանում Թուրքիայի ներկայիս ագրեսիվ քաղաքականության լույսի ներքո ամենակարևոր գործոնը հայկական Սյունիքն է։ Սյունիքի կարգավիճակի ցանկացած փոփոխություն խնդրահարույց է բոլորի համար, քանի որ Սյունիքը ոչ միայն արտաքին սահման է Իրանի համար, այլև Իրանի եւ Եվրասիական տնտեսական միության միակ ցամաքային սահմանն է։ Սյունիքը նաև միակ ճանապարհն է, որով Իրանի Իսլամական Հանրապետությունը կարող է հասնել Սև ծով, եթե նա հավակնում է Թուրքիայից անկախ երթուղի ունենալ Իրան-Հայաստան-Վրաստան։ Եթե Իրանը կորցնում է Հայաստանի հետ սահմանը Սյունիքի երկայնքով, ապա նա ընկնում է ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի ազդեցության տակ, նշում է վերլուծաբանը, դա համարելով Թեհրանի համար լուրջ խնդիր։ Պատահական չէ, որ իրանական բանակը գտնվում է Նախիջևանի հետ սահմանին եւ վերջին ամիսներին նկատելիորեն խտացրել է իր ռազմական ներկայությունն ադրբեջանական սահմանին, հավելել է նա։ Բնականաբար աշխարհում կան երկրներ, ովքեր ասում են, որ շատ լավ կլինի, եթե Իրանը կորցնի իր արտաքին սահմանները, եւ այդ ամենը շատ լավ հասկանում է Իրանի Իսլամական Հանրապետությունը, եզրափակել է Սուրեն Սարգսյանը, Նյութի աղբյուրը Սլիմ ԵՄ։